Դեպի չեն կունեցել շաբաթվա ընթացքում։ Շնորհակալություն Երևանի ավտոբուս։ Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակահատվածում Երևանի ավտոբուս փակ բաժնի տիրական ընկերության կողմից սպասարկվող 41 երթուղիներում աշխատել են ընդհանուր թվով 2153 շարժակազմ, որից 631-ը հայ-գերմանկնիշի, 1133 ժողտոգ մանկնիշի, 28 մանմանկնիշի ավտոբուսներ և 401 փոքր դասի միկրոավտոբուսներ։ Տեղի ունեցել ճանապարհ տրանսպորտային 13 պատահար առանց լուրջ հետևանքների։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն, միանգամից պարոն Սարգսյան, խնդրեմ տեղեկացնել նոր մտածգծերի և այս շաբաթվա ընթացքում պլանավորվող ավելքանակների, ավտոբուսների ավելքանակների մասին և ուղղությունների։ Պարոն Ավինյան, ինչպես նախատեսել էինք, ամսի 15-ից շահագործման հանձնվեց 12 մետրանոց ման մակնիշի ավտոբուսները, թվով 14 հատ առաջի երթուղում։ Ամսի 15-ից կատարվեց 22 համար միկրոավտոբուսային, այսպես փոքր դասի ավտոբուսային երթուղում Սիլիկյան թաղամասում ուղեկցի փոփոխություն, որը իր մեջ ներառեց 5, 12 և 4 փողոցները նույնպես, և ամսի 16-ից 97 համար միջին դասի ավտոբուսները համալրվեցին շարժակազմերով և վերջնականգառը տեղափոխվեց Նուբարաշեն վարչական շրջան։ Այս շաբաթվա ընթացքում նախատեսվում է ամսի 20-ից 38 համարի փոքր դասի ավտոբուսները փոխարինել Հագեր Մագնիշի ավտոբուսներով, միջին դասի, և փոքր դասի ավտոբուսներով արդեն նույն օրը շահագործման հանձնել 40 և 67 համարի երթուղիները, որոնք սպասարկում են 40 համարը սպասարկման նոր Քանաքեռ Զեյթուն, իսկ 67-ը Շենգավիթ և Մալացիա Սեբաստիա վարչական շրջանները։ Շնորհակալություն։ Երևանի էլեկտրոտրանսպորտ։ Պարոն Ավինյան, հաշվետու շաբաթվա ընթացքում երթուղիներում շահագործվել է թվով 231 շարժակազմ, լուրջ պատահարներ չեն գրանցվել։ Պարոն Սարգսյան, նոր տրոլեյբուսների մատակարարման ժամկետների հետ կապված ինչ կասեք։ Ժամկետները, պարոն Ավինյան, այսպես ասեմ, անցել է արդեն, իրանց գաբարիտային չափերից ելնելով վերջերս նոր ստացել են թույլ տվություն լարսի այդ թունելները անցնելու։ Նախատեսվում է մինչև շաբաթվա վերջ առաջի խմբականակը լինի Երևանում։ Շատ բարի։ Հաջորդ փուլի մեր տեխնիկական առաջադրանքը ինչ ընթացքի մեջ է։ Մրցույթ հայտարարված է, թե ոչ։ Չէ, դեռ հայտարարված չի, բայց վաղը արդեն կդրվի շրջանառության կարգադրության համար։ Շատ լավ, դե ժամկետ ասեք, որ ֆիքսենք հայտարարված կետում, հասկանանք, որ հսկողականով շարունակաբար սկսենք հետևել։ Երկրորդ գործակարգավարականին սրանից հետո։ Շատ լավ, երկու շաբաթից։ Այո։ Երևան տրանս։ Պարոն Ավինյան, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային օրերին սպասարկող մեքենաների միջին քանակ ավտոբուսներ 428, մասնավոր ընկերությունների կողմից սպասարկող միկրոավտոբուսներ 292, տրոլեյբուսներ 35։ Զեկուցում եմ նաև, որ ապրիլի 7-ից 13-ը ընկած ժամանակահատվածում ընկերության թեժգից հեռախոս համարին ստացվել է թվով 21, քաղաքապետարանի թեժգից հեռախոս համարին 12 ահազանգ, կատարվել են ուսումնասիրություններ, ահազանգերից 19-ին տրվել է լուծում, իսկ 2-ը քննարկման փուլում է։ Այսքանը շնորհակալություն։ Մետրոպոլիտեն։ Պարոն Ավինյան, հաշվետու ժամանակահատվածում Մետրոպոլիտենում ուղևորափոխադրումը կազմել է 502221 ուղևոր, գիծ է դուրս բերվել 2758 գնացք, փոխարինվել է 22 հատ փայտակոչ և 1 հատ ռելս։ Այսքանը շնորհակալություն։